na kártya, mert ezek felhasználási nyelvon. Պարոն Փաշինյանը իր ելույթների ընթացքում պետք է առնվազն ճշտել պարոն Փաշինյանից։ Ես կարող եմ իմ մեկնաբանությունը տալ երեկվա ելույթի հետ կապված, ուզում եմ նախև առաջ ասեմ, որ Նիկոլ Փաշինյանի մոտ միակ բանը, որ ստացվել է այս ընթացքում, դա պայքարել ՀՀԿ-ի դեմ։ Անգամ այն ժամանակ, երբ որ ՀՀԿ-ն չի մասնակցում ընտրություններին, էլի Նիկոլ Փաշինյանը պայքարում է ՀՀԿ-ի դեմ։ Կարծում եմ, որ երկրի վարչապետից հասարակությունը շատ ավելի մեծ ակնկալիքներ ունի, քան հավերժական պայքար նախորդ իշխանությունների դեմ։ Երկրորդ հանգամանքը, որ ուզում եմ ձեր ուշադրության բերել, այն է, որ Նիկոլ Փաշինյանը փաստացի ժողովրդական լեզվով ասած փուռն է տալիս իր այսօրվա դաշնակիցներին։ Ակնհայտ է, որ այդ ակնարկը վերաբերում էր այսօր կառավարության մաս կազմող տարբեր քաղաքական ուժերին։ Չգիտեմ, իրենից պետք է ճշտեք, բայց ակնհայտ է, որ դա հանրապետական կուսակցությանը չէր վերաբերվում։ Ավարտեմ։ Ինձ հետ ելքից ամենահաճախը երևի շփվում են Նիկոլ Փաշինյանը, տարբեր միջազգային ֆորմատներում, այսպես ասած։ Նաև իր նախաձեռնությամբ ընդգրկելով ինձ տարբեր ժամանակներում տարբեր ձևաչափերի մեջ։ Տալիս իր այսօրվա քաղաքական դաշնակիցներին և պատրաստ է ամեն ինչ անել, որպեսզի ապահովել իր թեկնածուի համար առավելագույն այն ձայները, որոնք իրեն լրացիչ թև ու թիկունք կտան արտահերթ խորհրդանական ընտրություններ կազմակերպել հետ կապված։ Երրորդ հանգամանքը, որ ուզում եմ շեշտել, որ այդ դիտարկումը, որ ՀՀԿ-ի հետ բանակցում են տարբեր ուժեր, զարմանալի է այն լրահոսի ներքո, որ գալիս է կապված իմ քայլը դաշինքի կամ քաղ պայմանագրի գրասենյակներում նախկին ՀՀԿ-ական ակտիվիստների ներգրավման հետ։ Իսկ եթե այս պայի դրությամբ որևէ քաղաքական ուժին սատարող նախկին ՀՀԿ-ականներ կան, ապա ամենաշատը կարծում եմ դրանք հենց իմ քայլը դաշինքի շտաբերում են և իրենց աշխատանքների մեջ ներգրավված են այդ նախկին ՀՀԿ-ականները։ Եվ ես լրահոսի հիման վրա ասացի, եթե տեսեք, ես ունեմ որոշակի տեղեկություններ, թե ինչպես են նախկին, այսպես ասած, ՀՀԿ ակտիվիստները աշխատում, ես կգերադասեմ խոսել այն բառամթերքը, որը ունեմ ինքս։ Եվ վերջի դիտարկումը, երեք վարչապետը կարծեք թե ինձ ձեր ակնարկում Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների հետ կապված, որովհետև վերջին ժամանակահատվածում ոչ ոք ոնց որ թե այդ հարաբերություններում ծագած խնդիրների մասին չի խոսել բացի ինձանից, հատկապես Բրյուսելից, դա եմ ուզում ասել։ Գիտեք, երբ որ վարչապետի, քո երկրի վարչապետի բրյուսելյան այցը տապալված է և Եվրամիությունը մինչև հիմա դրա մասին խոսում են և հեգնում, դարդը ընդհանուրն է, դարդը երկրինն է և կարելի է լացել այդ դարդը, որովհետև երկրի վարչապետը իր բարձունքի վրա չի գտնվել և առ այսօր էլ եվրոպական ուղղության վրա չի գտնվում, որպեսզի ապահովի Եվրոպական Միության քաղաքական և ֆինանսական լիարժեք աջակցությունը Հայաստանին, գոնե Հայաստանի ստանձնած պարտականությունների շրջանակներում։ Ուստի այդ դարդը, որ մենք կարող ենք լացել, այդ դարդը պետք է ազգովի լացենք, որ Բրյուսելում էլ դեռ ոչ մի լավ բան չի ստացվում։